Բարև բոլորին, ես Ձիանան եմ, ով ապրում է Ճապոնիայում և պատմում է ճապոնական կյանքի մասին։ Այո, ես չեմ երևացել մեկ շաբաթ, որովհետև նոր տարուց հետո ես բավականին զբաղված էի, խնդրում եմ ներողություն եմ խնդրում ես ձեզանից։ Եվ այսպես այսօր թեման լինելու է մի քիչ ցավոտ, որպես հայ ինձ համար դա ցավոտ թեմա է մի քիչ, բայց ես կարծում եմ, որ եթե այդ թեմայի մասին խոսենք և լուսաբանենք այդ թեման, ապա այն կարող է ինչ-որ չափով լուծվել։ Դրա համար այսօր թեման լինելու է, թե ինչու են արդյոք ճապոնացիները ապրում մեզանից լավ։ Այո, դուք կարող եք ասել, որ այնպես չէ, որ Ճապոնիայում ապրում են իդեալական, այստեղ կան բազմաթիվ խնդիրներ եւ այլն, իհարկե ես դա ընդունում եմ, բայց եթե մենք ուղղակի նայենք, օբյեկտիվորեն եթե նայենք մենք եւ համեմատենք մեզ, և մեզ ասելով ես նկատի չունեմ միայն Հայաստանը, ես նկատի ունեմ բոլոր հետսովետական երկրները, որոնք եղել էին ԽՍՀՄ-ի կազմում և հետո առանձնացել էին, բոլոր այդ երկրների մասին է խոսքը, և Ճապոնիայի մասին, եթե մենք խոսում ենք, Ճապոնիայում կյանքը շատ ավելի բարձր մակարդակի վրա է, ուզենք դա մենք, թե չուզենք, ինչքան էլ մենք դա լինենք հայրենասեր, դա պետք է ընդունել և չի կարելի դրանից փախչել, և ես առանձնացրել եմ մի քանի պատճառ, իմ կարծիքով, ես իհարկե քաղաքագետ չեմ և ես չեմ կարող ասել, բայց նկատի ունենալով, օրինակ, որ Ճապոնիան չունի ոչ մի բնական ռեսուրսներ և մենք դրանով շատ նման ենք, Ճապոնիայի 80%-ը պիտանի չի ապրելու համար, այնտեղ սարեր են և այնտեղ հնարավոր չէ ոչինչ ցանել և ապրել, և դա նույնն է, ինչ Հայաստանում էլ է, մեծ մասը սարեր և այստեղ էլ չկան ոչ գազ ունենք, ոչ մի բան, և այստեղ Ճապոնիայում միակ ռեսուրսը, այսպես ասած, մարդիկ են, ինչպես եւ Հայաստանում կարելի այդպես ասել, եւ իհարկե դուք ասեք, օ, մենք մշտական ունենում ենք պատերազմ, մենք պատերազմող երկիր ենք, դրա համար մենք չենք կարող լինել ճապոնացիների նման, բայց մի կարծեք, որ Ճապոնիայում ամեն ինչ լավ է, ես կարող եմ հակադարձել նրանով, որ Ճապոնիան ունեցել է մշտական արտաքին թշնամիներ և հիմա էլ ունի, անկեղծ ասած, դա Չինաստանն է և Հյուսիսային Կորեան, և եթե Ճապոնիան մի քիչ ավելի թուլանա, շատ հնարավոր է, որ նրանք հարձակվեն, և ինչպես նաև Ճապոնիան բարձրացրել է իր հարկերը և սպառազինության համար հատուկ հարկ է հավաքում արդեն, որպեսզի ավելի լավ կարողանա պաշտպանել Ճապոնիան, այսինքն այդքան էլ ամեն ինչ իդեալական չի Ճապոնիայում, և եթե Ճապոնիան թուլանա, նույն վիճակում կհայտնվի ինչ Հայաստանը, քանի որ Ճապոնիան և Հայաստանը ունեն շատ ընդհանուր գծեր, դրա համար ես ուզում եմ պարզել, ես փորձեցի պարզել, թե ինչու է ճապոնացիները ապրում շատ ավելի լավ, քան Հայաստանում ապրող մարդիկ, և ես նկատի չունեմ անգործ մարդկանց, իհարկե անգործ մարդիկ ապրում են ամենտեղ վատ, դա կապ չունի երկրի հետ, ես նկատի ունեմ, որ միջին վիճակագրական ճապոնացին, եթե նա աշխատում է ինչ-որ օֆիսում 8 ժամ, օրական 8 ժամ, այո, դժվար աշխատանք, ոնց որ և Հայաստանում, նա կարող է իրեն թույլ տալ նորմալ ապրել, նորմալ վճարել իր վարձը, գնալ ռեստորաններ, գնալ քաղաքից դուրս, որը որ չի կարող իրեն թույլ տալ միջին վիճակագրական հայը, ով աշխատում է սովորական ինչ-որ մի տեղ, ռեստորանում կամ օֆիսում, ես նկատի չունեմ IT մասնագետներին, ովքեր IT շատ բարձր մասնագետներին, սինյորներին, իհարկե նրանք վաստակում են շատ լավ գումար Հայաստանում ապրելով, բայց եկեք ընդունենք, որ բոլոր մարդիկ չէ, որ ունեն հնարավորություն դա աշխատել IT սֆերամ, և IT սֆերայի աշխատողներն էլ իհարկե դրանց աշխատավարձերը լրիվ տարբեր են, որպես նախկինում IT կազմակերպությունում աշխատած մարդ ես կարող եմ դա փաստել, և դրա համար ինչու է այդպես, որ Ճապոնացին, միջին վիճակագրական Ճապոնացին իր երկրում ապրում է շատ ավելի լավ, քան Հայաստանում։ Ես առանձնացրել եմ 5 պատճառներ և դրանց մասին ես ձեզ կպատմեմ, բայց միջև պատմել է լայք ավանսով, հենց հիմա լայքում ենք այս վիդեոն և նոր շարունակում դիտումը։
Եվ այսպես, համար առաջին, ճապոնացիները շատ համախմբված են։ Նրանք, ես կասեի ավելի շուտ մի մարդու նման, նրանք կարողանում են շատ արագ այնպես համախմբվել, որ դառնալ այսենց մի բռունցք, մի մարդու նման։ Եվ դա իմ կարծիքով մեզ շատ է պակասում հայերին, որովհետև հայերը ավելի շատ ինդիվիդուալ են, եւ ոչ միայն հայերը, ես ինչպես նշել էի, բոլոր հետ սովետական երկրներում ապրող մարդիկ, իմ կարծիքով այդքան ինդիվիդուալիզմը այդքան է լավ չի, եթե երբ որ դու ապրում ես ինչ-որ մի մեջ, և դու ունես շտամիներ բնականաբար, և դրա համար համախմբվելը շատ ավելի ճիշտ է։ Այո, հայերը համախմբվում են ընդհանուր մի թշնամու դեմ, նրանք ունեն այդպիսի բան, համախմբվել ինչ-որ մի թշնամու դեմ, բայց հենց քո երկրում, երբ պետք չի ինչ-որ մեկի դեմ համախմբվել, ճապոնացները չեն համախմբվում ինչ-որ մեկի դեմ, նրանք համախմբվում են ինչ-որ մի բանի համար, նրանց լավ ապրելու համար, նրանց ավելի լավ պայմանների համար են ավելի կոմֆորտի համար են համախմբվում, կամ երբ որ ինչ-որ մի վատ բան է տեղի ունենում իրենց երկրում, դու գիտեք, որ Ճապոնիայում երկրաշարժերը և տայֆունները բավականին շատ են լինում, և ճապոնացիները մի մարդու նման համախմբվում են, և նրանք ավելորդ հարցեր չեն տալիս, նրանք չեն ինչ-որ ուզում ինչ-որ բան հասկանալ, ինչ-որ բան պարզել, երբ որ իրենց ինչ-որ մի բան ասվում է, նրանք անում են դա մեկ մարդու նման։ Օրինակ, ես ուզում եմ նշել, որ օրինակ 2011 թվականին, եթե ինձ թվում է, բոլորը գիտեն, որ շատ ուժեղ ցունամի եղավ Ճապոնիայում, և բազմաթիվ մարդիկ մնացին առանց տուն, բազմաթիվ մարդիկ մահացան, բազմաթիվ ատոմակայաններ ոչնչացան, և Ճապոնիան կանգնեց, չկար էլեկտրականություն, էլեկտրականությունը շատ քիչ էր, և ճապոնացիները պարտադիր պետք է այդ էլեկտրականությունը խնայեին, և ճապոնացիները մի մարդու նման, նրանք ձմեռը, նույնիսկ ձմռանը, այդ ցուրտ ձմռանը նրանք խնայում էին էլեկտրականությունը, որովհետև նրանք հասկանում էին, եթե իրենք չխնայեն այդ էլեկտրականությունը, ուրիշ տեղում ապրող մարդիկ ուղակի կսառեն և կմահանան, և դրա համար նրանք կարողացան այնպես բաշխել, և տակ հագնվեցին, կարողացան այնպես անել, որ ռեսուրսները պահպանեն, որ բոլոր մարդկանց հերիքի, և այդ ամենը շատ շատ բնորոշ է ճապոնացիներին, երբ լինում է ինչ-որ մի բան, նրանք անպայման համախմբվում են և ավելորդ հարցեր չեն տալիս։ Օրինակ, երբ եղավ կորոնավիրուսի վարակը և այն տարածվեց ամբողջ Ճապոնիա, և ոչ միայն Ճապոնիայով, մեկ ամբողջ աշխարհով մեկ, ճապոնացիներին երբ ասվեց, որ դուք պետք է հագնեք դիմակ, դուք պետք է անպայման ախտահանեք ձեր ձեռքերը, անպայման պետք է մաքրեք ամեն տեղ, նրանք ընդհանրապես ոչ մի ավելորդ հարցեր չտվեցին, ոչ մի ձև չզարմացան, չջղայնացան, ինչ-որ հիստերիայի մեջ չընկան, նրանք ուղղակի մի մարդու նման արեցին այն, ինչ որ ասվել էր, և Ճապոնիայում բազմաթիվ բավականին հեշտ անցավ այդ կորոնավիրուսի վարակը, այդքան նրանց մոտ ոչ ռեստորաններ փակվեցին, այդքան կարող է միայն երեկոյան, միայն գիշերվա ժամերին փակվեցին ռեստորանները, և կրկին այդ ռեստորանների փակվելը միայն այդ մարդկանց կամքով էր, եթե նրանք ուզում էին, փակում էին, եթե չէ, այսինքն նրանք շարունակեցին, երբ ամբողջ աշխարհում բոլորը կանգնած էին, պետք է դուրս գալու համար ինչ-որ թերթիկ լրացնեին, Ճապոնիայում այդպիսի բան չկար, որովհետև ճապոնացիներին ասվել էր, որ նրանք պետք է դիմակ կրեն, նրանք առանց ինչ-որ ձայն հանելու այդ դիմակները կրեցին, հետո երբ վակցինան եկավ, ճապոնացիներին ասվեց, դուք պետք է վակցինավորվեք, այստեղ ես ուզում եմ նշել, որ վակցինան նույնիսկ անվճար չի, այն վճարովի է, և այն արժի 3000 ԵՆ, եթե դու ունես insurance, ապահովագրություն, եթե դու ունես ապահովագրություն, ապա այն դառնում է 3000 ԵՆ, այն մոտավորապես $25 է, կամ ինչ-որ մի բան, տենց այդքան, իսկ եթե դու ապահովագրված չես, այն 10000 ԵՆ է, և բոլորը մի մարդու նման գնացին և արեցին վակցինա, ոչ մի հիստերիա, ոչ մի չբերություն, չգիտեմ, աստված չիների, չգիտեմ, ես իսկական տղամարդը չպիտի վակցինավորվի, այդպիսի բանը ուղղակի Ճապոնիայում, եթե ասես, նրանք սենց, ինչ,
չբերություն, իսկական տղամարդը չպիտի վակցինավորվի։ Եթե ճապոնացիներին ասվում է, որ երբ ինչ-որ authority, պետությունը, երբ որ պետությունը ասում է ճապոնացիներին, դու պետք է անես սա, նրանք ավելնորդ հարցեր չեն տալիս։ Նրանք մի մարդու նման անում են այն, ինչ ասվել է նրանց։ Ես օրինակ բերեմ, օրինակ եթե Ճապոնիայում լիներ այդ աղը չդնելու, սեղանին չդնելու այդ գաղափարը, չնայած Ճապոնիայում աղ չեն դնում սեղանին անկեղծ ասած ռեստորաններում, ես տենց բան չեմ հիշում, չէ, Ճապոնիայում էլ աղ չկա սեղանին, ոչ մի հիստերիա չէր լինի այստեղ, ոչ մի քննարկումներ, ինչ որ օ աղը բերեք, հետ բերեք, այդ ինչա երկիրը, ինչ եք սարկում, այդպիսի բան ընդհանրապես չկա, այսինքն ճապոնացիները ավելի համախմբված են, երբ նրանց ինչ որ մի բան ասվում է, նրանք անում են այդ նիպրիկասլովնը, նրանք անում են այդ առանց ավելնորդ հարցեր տալու, եւ իմ կարծիքով դա շատ ավելի լավ է, եւ դա շատ ավելի է օգնում նրանց, որպեսզի նրանք լինեն լավ պայմաններում եւ չհիվանդանան կորոնավիրուսով եւ չմահանան ի վերջո, եթե մենք այսպես վերցնենք, եւ ոչ միայն կորոնավիրուսով, այստեղ ամեն ինչում, եթե նրանց ասում է պետությունը, որ դուք պետք է սա անեք, նրանք անում են, նրանք չեն հարցնում։ Երկրորդը, ճապոնացիները աշխատում են ոչ ոքի նեղություն չտալ, և դա իրոք շատ լավ է, երբ նրանք կանգնում են ինչ-որ մի տեղ, ինչ-որ կանգնում են հերթ, նրանք երբեք չեն գնա ինչ-որ մեկից առաջ կանգնեն, նրանք կանգնում են այսպես շարքով, զինվորական շարքով կանգնում են, եւ դա շատ, եւ հերթերը շատ արագ են գնում, քանի որ ոչ ոք չի մտնում, մեքենաները երբ տեսնում են, որ արդեն Խաչմերուկում ահագին շատ մեքենա է, եւ մյուս, նույնիսկ եթե կանաչ է լինում, այն Խաչմերուկի մեքենան կանգնում է, որպեսի հանգարց ոչ մի խցանում չառաջանա, եւ ճապոնացիները, ես երբեւե չեմ հանդիպել խցանում Ճապոնիայում, անկեղծ եթե ասեմ, ես երբեւե չեմ հիշում, որ Տոկիոյում ամենամեծ քաղաքում, այսպես ասած, որ լինի խցանում, ես այդպիսի բան չեմ հիշում, անկեղծ ասեմ, կարող է կա, բայց էլի եմ ակրկնում, ես այդպիսի խցանման չեմ, այսպես ասած, encounter եղել, դրա համար չեմ կարող ասել, եւ քանի որ մեծ մասամբ մարդիկ գնացքով են երթևեկում, հավանաբար դրանից է կախված, բայց ինչպես նաեւ նրանք զիջում են, ճապոնացիները եւ մեքենաները եւ մարդիկ ունեն զիջելու հատկություն, նրանք ամեն անգամ փորձում են հանգարց ուրիշի նեղություն չտա, նրանց մոտ դա այնքան ուժեղ է, հանգարց չկեղտոտեն փողոցը, որովհետեւ ուրիշին դա կարող է դուր չգալ, չբրթեն ինչ-որ մարդու, որովհետև ուրիշին դա դուր չի գա, կամ եթե ինչ-որ մի տեղ ինչ-որ մի բան են կերել, սենց կեղտոտ չթողնեն, երբ որ դա կարող է ուրիշը գալ եւ դուր չգալ նրան, որ ես նկատի ունեմ Մակդոնալդսին նման տեղերում, որտեղ որ ինքնասպասարկում է, նրանք փորձում են ամեն ինչ իրենց հետևից հավաքել, եւ ես ինձ թվում է դա վառ օրինակ է, որ ֆուտբոլում մարզադաշտում նրանք ամբողջությամբ հավաքում էին ամբողջ այդ աղվը, եւ դա շատ սովորական է, դա կարող է թվալ ուրիշ երկրներում վաո, այս ինչ է կատարվում, բայց Ճապոնիայում դա լրիվ սովորական է, որ ամեն մարդ իր հետևից հավաքում է, ամեն մարդ ունի այն պատասխանատվության զգացողությունը, որ հանգարց ուրիշին նեղություն չտա, ոչ ոք չի գա ձեր տուն առանց զգուշացնելու, եւ ոչ ոք, նույնիսկ քո բարեկամները չեն գա քո տուն առանց զգուշացնելու, մի շաբաթ առաջ, երկու շաբաթ առաջ դուք նշանակում եք օր, որ այս օրը պետք է հանդիպեք, եւ դուք հանդիպում եք նրան, ճապոնացին երբեք չի ուշանա որևէ մի տեղից, որովհետեւ ճապոնացին չի ուզում ուրիշին նեղություն տա, նրա չի ուշանա, որովհետեւ ուրիշը որ սպասի, դա նրա նեղություն է, չէ՞ տալիս, որ նա սպասում է, այդ հատկությունը, օրինակ ես անկեղծ ասեմ, ես հայ լինելով, ես հայերի մեջ չեմ զգացել, եւ ես կցանկանայի, որ հայերն էլ ունենան այդ հատկությունը, ուրիշներին զիջելու եւ ուրիշին նեղություն չտալու հատկությունը, ուզում է դա լինի բարեկամդ, ուզում է դա լինի հարազատդ, դու չպիտի ոչ ոքի նեղություն տաս, իմ կարծիքով դա ամենաճիշտ ապրելակերպն է, եւ ամենակոմֆորտ ապրելակերպն է իմ կարծիքով։ Երրորդը, ճապոնացիները մաքսիմալ օրինապաշտ է,
Եվ օրինապաշտ են գրված եւ չգրված օրենքները, նրանք պաշտպանում են բոլոր օրենքները, բայց քանի որ թեման հիմա օրինապաշտ լինելն է, ես ուզում եմ նշել օրինապաշտության մասին ճապոնացիների։ Ինձ թվում է բոլորին հայտնի է, որ Ճապոնիայում հանցագործությունների քանակը շատ ավելի ցածր է, քան այլ երկրներում, եւ դա գալիս է նրանից, որ ես կրկին պետք է կրկնեմ, որ նրանք շատ օրինապաշտ են։ Եթե օրենքում գրված է այսպես, դա պետք է պահպանել, դա ուզում ես դու, դա չես ուզում, դա ընդհանրապես ոչ ոքին չի հետաքրքրում, դու պետք է պահպանես, և դրա համար այստեղ դու չես կարող տեսնել ինչ-որ մեկին, որ պիսի կռիվ լինի, ինչ-որ իրար ծեց կրտուկ, այդպիսի բան ես դեռևս չեմ հանդիպել, կարող է ինչ-որ, չգիտեմ, խմած մարդիկ իրար հետ կռվեն, բայց էլի, նրանք շատ օրինապաշտ են, դա կարող է, մարդիկ կարող են ինձ հակաճառել, դա կարող է լինել նրանից, որ այստեղ շատ բարձր է, եթե դու ինչ-որ մի բան արեցիր, ոչ օրինական, շատ բարձր է, ֆայն, շատ բարձր, դու պետք է վճարես դրա համար, օրինակ, եթե դու ծխեցիր ինչ-որ ոչ ծխելուն համար նախատեսված վայրում, կարող է միջև 100 դոլարի հասնել տուգանքը։ Ինչպես նաև այստեղ կա մահապատիժ, այստեղ գործում է մահապատիժ, ինչքան հիշում եմ, եթե սպանում են 3-ից ավել մարդու միանգամից, տերրորի ակտ է լինում, դա մահապատժի են ենթարկվում, այսինքն ուղ կախաղան են հանում այսպիսի դաժան պայմաններում, այսպիսի, ու միջև հիմա դա գոյություն ունի, միջև հիմա կա, բայց ես չեմ կարծում, որ մարդիկ մահապատժից են վախենում, որ այդպիսի բաներ չեն անում, նրանց մոտ հենց կա այդպիսի, որ ես ինչպես նշել էի հենց առաջին հենց առաջին պատճառը նշելու ժամանակ, նրանք շատ համախմբված են, նրանք չեն սիրում ուրիշին նեղություն տալ, եւ դրանից է գալիս, եւ ինչպես նաեւ գողություն, դա ուղղակի զարմանալի է, շատ աբսուրդի հասնող է, որ ուզում է գումար լինել գցած գետնին, ճապոնացին չի վերցնի դա, ուզում է լինի հեռախոս, ճապոնացին դա կվերցնի, կտանի ինչ-որ մոտիկը ոստիկանության տեղ, որպիսի շատ մարդիկ հետ են գտնում իրենց դրամապանակը, մեջը գումարը լրիվ գումարով, որովհետև ճապոնացիները հասկանում են, որ չի կարելի վերցնել ուրիշինը, չի կարելի վերցնել, դա նրանց մեջ շատ ուժեղ կա, և այդ առումով նրանք իրոքը, որ ազնիվ են, բայց քանի որ հիմա կան բազմաթիվ արտասահմանցիներ, տուրիստներ, կորոնավիրուսից հետո, քանի որ արդեն հիմա թեթևացրել են պայմանները ներս գործելու, կան բազմաթիվ տուրիստներ և բազմաթիվ ուսանողներ արտասահմանցի, և եթե դու ինչ-որ մի բան մոռանաս այդպիսի մի վայրում, շատ հնարավոր է, որ հետ չստանաս, որովհետև ուրիշ երկրի քաղաքացիները կարող են վերցնել դա, բայց շատ ժամանակ, երբ որ Ճապոնիայում երկար ժամանակ ապրում են այդ արտասահմանցիները, նրանք ոնց որ մերվում են այդ իրավիճակին, նրանք արդեն հասկանում են, որ իրավունք չունեն գողություն կատարելու, և այդպիսի բաներ այլևս չեն անում, նույնիսկ արտասահմանցիները ոնց որ այսպես ասած սովորում են այդ օրենքին, այդ քանի որ բոլորը այդպես են, նրանք էլ են այդպես դառնում, և դրա համար ավելի հանգիստ, ավելի լավ երկրում ես ապրում, և եղել է ժամանակ, որ ես ինչ-որ բան եմ կորցրել Ճապոնիայում, և ես գնացել եմ հետ, արդեն հույսս կտրած, որ ես հետ կվերադարձնեմ իմ իրը, և դա եղել է այդ նույն տեղում, ձեռք չտված, և դա եղել է շատ մարդաշատ վայրում, որտեղ բավականին շատ մարդիկ էին գնում գալիս, և անհնար էր, որ ու զուգարանում, ես զուգարանում էի թողել, և ուզում եմ ասել, որ զուգարանում, քանի որ ոչ ոք չի տեսնում, ճապոնացին կարող ես չէ վերցնել հանգիստ ու գնալ, իսկ եղել է, ես Հայաստանում 10 րոպեով թողել եմ իմ մի հատ շատ գեղեցիկ պապկան էի, ես շատ էի սիրում, Ճապոնիայից էի վերել, այդ պապկան ես թողել եմ Հայաստանում, ընդամենը 15 րոպեով, ես ուղակի շուռ եմ եկել, գնացել եմ խանութ, հետ եմ եկել, և արդեն չկար այդ պապկան, ինչ-որ պապկա էր, այդ պապկան արժեր երևի 500 դրամ, չգիտեմ, 500 դրամանոց բանը Հայաստանում, միանգամից, այսինքն տերը չես, դու եթե հանգարց ինչ-որ մի բան մոռացար, դու տերը չես, ես չգիտեմ, կարող
կարող է, դուք հիմա ասեք, որ դա կարող է զուգատիպություն է Հայաստանում, շատ լավ մարդիկ են, բայց փաստը մնում է փաստ, որ մեր մեջ կա այդ գողանալու հատկությունը, այդ ոչ թե գողանալու, այլ թրծնելու, այսպես ասած, հատկությունը, որը ես անընդունելու եմ համարում ինձ համար։ Եկեք անցնենք 4-րդ պատճառին, թե ինչու են ճապոնացները ապրում մեզանից լավ։ Դա գալիս է, որ նրանք շատ ուժեղ կարևորում են համբավը։ Մարդու համբավը շատ կարևոր է այստեղ, եւ դա հատկապես այն մարդկանց մասին է, ովքեր ունեն բարձր ինչ-որ մի position, բարձր ինչ-որ բարձրաստիճան, ինչ-որ բարձրաստիճան մարդիկ են, օրինակ, եթե ինչ-որ քաղաքական գործիչ անում է ինչ-որ մի հանցանք, նույնիսկ եթե փոքր հանցանք, դա այստեղ համարվում է որպես ազգի դավաճանություն, և այդ մարդը պարտավոր է թողնել իր պաշտոնը, և նա մոռացվում է, նրա մասին ուղակի չեն խոսում, նրան այսպես ասած իգնոր են անում, և նա մոռացվում է։ Եղել է դեպք, որ մի ճապոնացի պատգամավոր, թե ինչ-որ մի այդպիսի մի քաղաքական գործիչ, հարկատուների գումարը ծախսելով գնացել է օնսեն, ճապոնական բաղնիկ, այսպես ասած, եւ այնտեղ նա ծախսել է $10 համարժեք yen հարկ։ Եթե դա ասվեր Հայաստանում, բոլորը կծիծաղային, հա-հա-հա, $10 է ծախսել, բայց Ճապոնիայում դա ընդունվել է որպես ազգի դավաճան, նա իրավունք չունի ապրելու, այդպիսի բան, ոնց թե, և նա ստիպված է եղել, պաշտոնը զուրկ է եղել, նա ստիպված է եղել իր պաշտոնը թողել, որովհետև նա $10 ծախսել է, հարկատուների այդքան աշխատած հարկատուների գումարը նա ծախսել է, որպիսի գնա լողանա, ինչպիսի հանցագործություն, ինչպիսի դա չի կարելի ներել, դա պորնկություն է, եւ այդպիսով այսինքն նա ստիպված է եղել, որ թողնել իր պաշտոնը, քանի որ նա $10 ծախսել էր ճապոնական հարկատուների փողից։ Եթե դա ասվեր Ռուսաստանում կամ եթե դա ասվեր Հայաստանում, մարդիկ ուղակի կծիծաղային, նրանք երբեք չէին ասի, օ, ոչ, դա անհնար է, բայց ճապոնացիները այդ առումով շատ ուժեղ, իմ ճապոնացի ամուսինն էլ, երբ ապեմ, ով սպանվեց, միջև սպանվել է իհարկե, նա շատերը չէին սիրում նրան, քանի որ նա մի անգամ գնացել է պիկնիկի, հանամի, ինչպես գիտեք, Ճապոնիայում կա հանամի, այսպիսի բան կա, որ հանամի ժամանակ, երբ ծաղկում է սակուրան, մարդիկ գնում են պիկնիկ, այդ սակուրայի տակ նստում են, և ինչ-որ մի քիչ ուտելիք է լինում, ուտում են և խմում են, գինի են խմում կամ սակե, և այդ աբեն նա գնացել էր և պիկնիկ էր արել հարկատուների փողով, նա չգիտեմ ինչքան $50 էր եղել, $100 էր եղել, ինչպես նա իրավունք ունի մեր հարկատուների, մեր այդքան դաժան քրտինքով աշխատած փողերի, որոնք մենք տալիս ենք պետությանը, ինչպիսի բարոյական իրավունք ունի նա գնա եւ ծախսի դա ինչ որ պիկնիկի համար, նա իրավունք չունի, նա իր աշխատավարձից պիտի այդ պիկնիկը կազմակերպեր, իրավունք չունի նա այլևս լինելու մեր ամենագլխավոր, ոնց որ մեր պրեմիեր մինիստրն է, այլևս իրավունք չունի լինելու, այդ աստիճանի է նրանց մոտ համբավը, և դրա համար այստեղ չկա, ես կարող եմ ասել, որ շատ ցածր է տոկոսը, bribe, կոռուպցիայի, շատ ցածր է կոռուպցիայի տոկոսը, որովհետև մարդիկ իրոք մտածում են իրենց համբավի մասին, որ նույնիսկ եթե նրանք մի փոքր ինչ-որ մի գումար վերցնեն, եթե դա հանգարց պարզվես, ուղղակի նրանք պաշտոնազուրկ են լինելու այդ կոռուպցիան, դրա համար մաքսիմալ, և դա բոլոր, դա լինի բժիշկ, դա լինի
դա լինի դասատու, դա լինի ուսուցիչ, ամենտեղ կա այդ համբավը, եւ եթե դու ինչ որ մի բարձր position-ում ես գտնվում, դու պիտի քո համբավը, այսպես ասած, ատամներով պահպանվես, որովհետեւ քեզ եւ նույնիսկ դա եթե լինի աստղ, դա կապ չունի, որովհետեւ եթե դու կորցրեցիր քո համբավը, քեզ վատաբանում են, հետո իգնորում, այնպես են վարվում ճապոնացիները, ոնց որ դու երբևէ գոյություն չես ունեցել։ Եվ դա շատ ավելի դաժան է, քան ուղակի սպանել իմ կարծիքով, եւ շատերը շատ եղել են պաշտոնյաներ, որոնք ուղակի ինքնասպանություն են գործել, որովհետեւ այդ ամբողը նրանք ոչ գնում են ինչ որ գորգռում են, ինչ որ պլակատներով, այդպիսի բան չկա, այստեղ գոյություն չունի, բայց այդ ամբողը, այսինքն ուժեղ, որ նրանք ուղակի վերացնում են մարդուն առանց ինչ որ որևէ ինչ որ միտինգների գնալու, ճապոնիա միտինգներ գոյություն չունեն, անկեղծ ասած։ Եվ եթե դուք դեռևս չեք հոգնել իմ դեմքը տեսնելուց, եւ ես ուզում եմ ասել 5-րդ պատճառը, թե ինչու են ճապոնացիները ապրում մեզանից ավելի լավ եւ ավելի կոմֆորտի մեջ, ճապոնացիները չունեն մարդկանց կցելու հատկություն։ Ես դա ցավով եմ նշում, բայց Հայաստանում հայերը ինձ կցել են կամ փորձել են կցել շատ անգամներ, շատ մարդիկ Հայաստանում, ես չեմ կարող ասել բոլորի մասին, իհարկե կան ազնիվ մարդիկ, բայց մեծամասնությունը չի կարող հասկանալ, որ գոյություն ունի win-win գաղափար, այսինքն եթե դու ինձ տալիս ես վատ սերվիս, ես այլևս քո մոտ չեմ գա։ Եթե դու ինձ խափում ես, վաճառականներ, օրինակ սկսենք վաճառականներից, եթե դու ինձ խափում ես, եթե դու ինձ տալիս ես ոչ որակյալ ապրանք, ես կգնեմ քո մոտից ընդամենը մեկ անգամ, ես այլևս քո մոտից չեմ գնի, այլևս ոչ մի բան, եթե դու վարսավիրես եւ դու փչացնում ես իմ մազերը, ես այլևս քո մոտ չեմ գա, եթե դու ինձ սպասասնել ես տալիս վարսավիրանոցում, ես մի ժամ սպասում եմ միջև իմ ժամկետը գա, բայց ես միջև այդ պայմանավորվել էի եւ ես գրանցվել էի, ես երկրորդ անգամ այլևս չեմ գա, եւ այդ այսպես ասած win-win-ը, երբ որ դու ես ուղղակի զարմանում եմ, ես չգիտեմ, սերվիս մատուցող մարդիկ պետք է ուղղակի հասկանան, որ դա նրանց համար է լավ, եւ այդ կցելը ընդհանրապես նրանց համար չի լավ, այդ կցելը հենց կոնկրետ նրանց է վատ լինում, ոչ թե հենց մարդուն, ով որ գալիս է եւ այդ սերվիսից օգտվում է, որովհետեւ կան բազմաթիվ սերվիսներ եւ դու կարող ես փոխել քո սերվիսը, եւ ես ուղղակի չեմ հասկանում այդ կցելու արվեստը ինչու է այդքան զարգացած Հայաստանում, ես ուղղակի չեմ կարող հասկանալ դա, ըմբռնել, կամ երբ որ դու օնլայն ինչ-որ բան ես պատվիրում, բազմաթիվ անգամներ եղել է, որ ես օնլայն բան եմ պատվիրել եւ եկել է լրիվ ուրիշ բան, Ճապոնիա, եթե դու պատվիրում ես եւ նրանք գրում են բովանդակությունը, թե ինչ ես պատվիրում, նրանք նկարի նման են ուղարկում քեզ ամեն ինչը, նկարի նման, ինչպես որ պատկերված է նկարի վրա, այդտենց գեղեցիկ նրանք տալիս են, այսինքն ճապոնացիները ընդհանրապես չունեն այդ կցելու կամ ինչ-որ խափելու, երբ որ բազմաթիվ մարդիկ ինձ ասում են, եկի արի բիզնես բացենք, Ճապոնիայի եւ Հայաստանի հետ, ես անկեղծ ասեմ, ես հայերի հետ կվախենամ համագործակցել, անկեղծ ասեմ, որովհետև ես չգիտեմ ինչու կա, եւ ոչ միայն հայերի, ես ինչպես նշել եմ, պոստսովետական բոլոր մարդկանց մեջ այդ կցելու ցանկությունը միշտ կա, եւ երբ որ դու բիզնես ես բացում ինչ որ մեկի հետ, դու չես կարող նրան վստահել, որտեղ այդ մարդը ուզում է քեզ, այսպես ասած, կցել եւ այդ ամբողջ գումարը իրեն վերցնել, բայց նա չի հասկանում, որ եթե դու համագործակցեք, եթե դու լավ բիզնես վարեք, եթե դու նրան չկցես, քո գումարը ավելի կշատանա, այդ սովորական, այդ պրիմիտիվ բանը նրանք չեն հասկանում ուղղակի, եւ ես ցանկանում եմ, որ վերջապես մարդիկ հասկանան դա, որ կցելով դու կարող ես մեկ անգամ կցել մարդու, երկու անգամ կցել մարդու, բայց եթե դու ինչ-որ մեկի հետ համագործակցում ես, դու կարող ես նրա հետ մշտական համագործակցել, եւ ինչպես նաեւ տաքսիներում, Ճապոնիայում անհնար է պատկերացնել, որ տաքսիում կարող են քեզ խաբել, ինչ որ տաքսիում ինչ-որ բարձր գին քեզանից վերցնել, դա եթե դու դա ճապոնացին ասես, նա Տաքսիում իմ ամուսինը զարմացած էր, որ նա եկել էր Հայաստան, եւ նրանից կլպել էին, այսպես ասած, տաքսին այրոպորտից, նա եկել էր դեպի Երևան, այրոպորտից Երևան կենտրոն, Սահատնովա փողոց, նրանից վերցել էին 20,000 դրամ,
Եվ հետո մենք այդ ժամանակ ընկերություն չէինք անում, մենք ուղակի ես նրան ճանաչեցի եւ հետո երբ որ ես նրան ոնց որ ես նրան ճանապարեցի դեպի аэроպորտ, դա եղավ 5000 դրամ եւ նա զարմացել էր, ասում էր, բայց 20000 դրամ արժի Սվարտնոցից միջև Զվարթնոց եւ Երևան։ Ես ասացի, ոչ, քեզ խափել են։ Խափել են։ Ինձ խափել են, ու նա չէր կարողանում հասկանալ, նրա ուղեղի մեջ չէր կարողանում տեղավորվել, որ նրան կարող է խափեն։ Նա այնքան է սովոր, որ նրան անհնար է խափել, որովհետեւ Ճապոնիայում դա անհնար էր, եւ նա զարմացել էր, ասել էր, ոնց ես խափվել եմ, եւ նա այս երեխայի նման, փոքր երեխայի նման նա զարմացել էր, որ ոնց է դա հնարավոր, նա խափվել է, այսինքն նրան խափել են, նրանից ավելի շատ գումար են վերցրել, քան դա պետք է լիներ։ Դա ուղղակի ինձ համար դա շատ զվարճալի էր, որովհետև ես սովոր եմ, որ ինձ կարող են խափել ամեն քայլափոխի, եւ ես դրա համար, երբ ես նոր էի եկել Ճապոնիա, ես այս ամեն ինչ ասենց ուշադիր, որովհետև ես արտասահմանցի եմ, ինձ կարող են խափել, բայց շատ է եղել շատ ժամանակ, երբ ես դեռ փողերը չէի ճանաչում, ես տալիս էի գումար եւ ես չէի սպասում, որ ինձ հետ մանր կվերադարձնեն, ես արդեն գնում էի, իմ հետևից վազելով գալիս է ճապոնացին եւ ասենց այսպես ասենց խցկում է ձեռքիս մեջ գումարը, որպեսզի հանկարծ ես չմոռանամ, եւ այդպիսի բաներ շատ է եղել, եւ ես իրոք ապշել եւ զարմացել էի, որ ճապոնա հանկարծ այդպիսի խափելու հատկություն, այդպիսի բան, որ սենց կոնկրետ խափեն քեզ, ես այդպիսի բան չեմ հանդիպել։ Հա, իհարկե Ճապոնիայում էլ այնպես չէ, որ ապրում են անգելներ, ապրում են հրեշտակներ, իհարկե կան, հնարավոր է, կան մարդիկ, ովքեր եւ խափում են եւ չգիտեմ, ամեն ինչ հնարավոր է, բայց ես նկատի ունեմ ընդհանուր, այսպես ասած, ընդհանուր 90% մարդիկ կամ 80% մարդիկ այդպիսի բան գոյություն չունի, եւ ես ասում եմ, իմ ամուսինը ապշել էր, որ նրան խափել էին, նա ուղղակի չէր կարողանում հավատալ, որ դա այդպիսի բան գոյություն ունի, որ տաքսին կարող է խափել մարդուն եւ շատ գումար վերցնել։ Եվ այսպես այսքանն էի պատրաստել ձեր համար այսօր, անպայման խնդրում եմ գրեք կոմենտներում, թե դուք ինչի հետ եք համաձայն, ինչի հետ համաձայն չեք, կարծում եք, թե ես շատ խիստ եմ հայերի նկատմամբ, բայց ես ուզում եմ ասել, որ ես խիստ եմ հայերի նկատմամբ միայն այն պատճառով, որ ես ինքս հայ եմ եւ ես իրոք ցանկանում եմ, որ մենք որ Հայաստանը լինի զարգացած երկիր, որովհետեւ երբ ուրիշ երկրի մարդիկ գնում են Հայաստան, այդ ես եմ ինձ վատ զգում, ես եմ ամաչում, որովհետեւ մարդիկ մտածում են, որ եթե Հայաստանում մարդիկ այդպիսին են, ուրեմն այս հայ ներկայացուցիչն էլ է այդպիսին, եւ ես դրա համար եմ այդքան խիստ, եւ ես իրոք ցանկանում եմ, եւ ես իրոք հուսով եմ, որ հայերի մեջ կվերանա այդ գցելու հատկությունը եւ կավելանա ավելի շուտ համախմբվածությունը, եւ մեր մոտ ամեն ինչ լավ կլինի։ Այսքան էր այսօրվա համար, անպայման չենք մոռանում լայքում ենք այս վիդեոն եւ բաժանորդագրվում եք իմ ալիքին։ Բայ-բայ։